Սիրելի քույրեր եւ եղբայրներ, այս բեմի վրա խոսեցին շատ կարեւոր բաների մասին։ Մենք բոլորս այսօր այստեղ հավաքվել ենք մեկ հայրենի երկնքի տակ, մեկ ազգի զավակներ։ Մենք շարունակողներն ենք ոչ թե թղթի վրա, այլ մեր սրտերում գրված մեր ժառանգության։ Սրբազան Արարատի լանջերից մինչև մեր հովիտներ, դաշտեր, լեռներ, գետեր ու լճեր մենք ապրել ենք, գոյատևել ենք ոչ միայն սրով, այլ նախ եւ առաջ հոգու զորությամբ։ Եվ այսօր հույսի ու պահանջի այս կարևոր պահին մենք այստեղ մեզ պիտի հարցնենք, ո՞ւր է այդ ոգին, որտե՞ղ է այդ ոգին, որ առաջնորդել է մեր հայրերին, մեր նախնիներին, ցեղասպանության, սովի, ծարավի, պատերազմի տարիներին։ Ո՞ւր է այդ ոգին։ Այդ հարցի պատասխանը մենք հազարավոր մարդիկ այստեղ հավաքված ոչ թե փորձում ենք գտնել, այլ փորձում ենք վերագտնել։ Մենք, սիրելիներ, բոլորս կանգնած ենք վճռորոշ ճամփաբաժնի վրա։ Ոչ թե պարզապես մեր հայրենիքի համար հերթական բարօր շրջան ձևավորելու, այլ մեր հայրենիքի գոյության եւ չգոյության ճամփաբաժնի վրա ենք մենք կանգնած։ Եվ սա վճռորոշ է ոչ միայն քաղաքական, ազգային իմաստով, այլ թույլ տվեք ասել հոգևոր իմաստով։ Եվ դա պետք է գիտակցվի ոչ միայն մեր քաղաքական ուժերի, այլ մեր բոլորի կողմից, ներքին գիտակցության եւ ոգու արժևորումով։ Երբ հոգևոր ազգային արժեքները զոհաբերվում են ըստ պայմանների, պայմանականությունների, երբ արդարությունը խոնարհվում է վախի առաջ, երբ անտարբերությունն է դառնում մեր բարոյական կողմնացույցը, երբ թվացյալ խաղաղության եւ բարօրության մեջ մենք կորցնում ենք մեր ոգին, ես ասեմ ձեզ, այդ ոգին կորցնելուց հետո առանց ոգու ազգը դառնում է գերի ազգ, դառնում է առանց ապագայի ազգ։ Մեր հազարամյա պատմության մեջ մեր աչքի առաջ պետություններ եւ կայսրություններ են փլվել։ Մեզ բազմաթիվ խոստումներ են տվել ու չեն արել։ Բայց հոգևոր բարոյական մեր հետընթացի պատճառը ոչ թե այդ ամենն է, մեր հոգու եւ գիտակցության մեջ սկսված ճգնաժամն է։ Դուք բոլորդ էլ կամա թե ակամա հարցեր ունեք։ Հոգևորականներն այստեղ են։ Միթե հոգևորականները զբաղվում են քաղաքականությամբ։ Այո, զբաղվում են։ Զբաղվում են ոգու քաղաքականությամբ։ Զբաղվում են այն քաղաքականությամբ, որը միտված է մեր ոգու, ազգային հոգու արժեքները պահելու, դրանք վերարծարծելու համար։ Այո, հոգևորականները զբաղվում են քաղաքականությամբ, հոգևորականները զբաղվում են քաղաքականությամբ, որովհետև Աստծո արքայությունը այս օրհնյալ երկրի վրա հաստատվում է միայն մեր ազգային ոգու վերարծարծումից եւ հաստատումից հետո։ Ես ձեզ չեմ եկել համոզելու։ Սովորաբար իմ եւ մնացած բոլոր իմ հոգեւոր հայրերի ու եղբայրների տեղը սուրբ խորաններն են, եկեղեցու սրբազան խորանն է, բայց ես ձեր նման մեղավոր պարզ մի մարդ եմ։ Ես էլ ձեր նման ամեն անգամ անում եմ քայլեր, որոնք այդքան էլ արդար եւ սուրբ չեն։ Բայց ես եկել եմ ձեզ հետ կիսվելու։ Ես եկել եմ իմ խղճին ու սրտին խոսող արժեքներով ձեզ հետ կիսվելու, որովհետեւ այդ արժեքները, այդ սկզբունքները իբրեւ հայ տղամարդ ինձ ստիպում են, որ ես չլռեմ։ Ինձ ստիպում են, որ ես խոսեմ մեր բանտարկված երեք սրբազանների՝ Բագրատ, Միքայել եւ Մկրտիչ սրբազանների, Տեր Գարեգին քահանայի, նրանց հետ բանտարկված բոլոր մեր քույրերի եւ եղբայրների, մեր ազգի եւ եկեղեցու նվիրյալ զաւակի Սամվել Կարապետյանի եւ բոլոր, բոլոր քաղբանտարկյալների մասին։ Երբ սովորաբար արդարությունը շղթայուած է, ազգի ոգին է դառնում այդ շղթաների բանտարկյալը։ Արդարության ճգնաժամը, որ այսօր մեր երկրում տարիներ շարունակ առկա է, ծնվում է ավետարանական պատգամն անտեսելու պատճառով։ Ավետարանում Տերն ասում է. «Ով ձեզանից ուզում է մեծ լինել, թող ծառայի ձեզ»։ Եւ եկեղեցու քրիստոնեության ընկալմամբ ճշմարիտ իշխանությունը ոչ թե տիրելու, այլ ծառայելու մեջ է։ Ծառայելու պատրաստակամությունն է։ Ոչ թե հպարտությունն է, այլ խոնարհությունը, ոչ թե ինքնասիրահարվածությունը, այլ անանձնական սիրո մեջ է դա արտահայտվում։ Իշխանություններ եւ կառավարություններ շատ հաճախ մոռանում են Հիսուս Քրիստոսի այս պատգամը։ Եւ այդ ժամանակ, ցավոք, առանց բարոյական չափանիշների իշխանությունը վերաճում է ինչի՞։ Բռնատիրության, վերաճում է տոտալիտար համակարգի։ Առանց առաքինությունների առաջնորդվող ազատությունն էլ, որով այդքան մեզ կերակրում են, վերածվում է քաոսի, որի ականատեսն ենք ամեն րոպե եւ ամեն ժամ բոլորս։ Ավելորդ եմ համարում նշել, որ վերջին տարիներին մեզ պատուհասած արհավիրքների ընթացքում ականատես դարձանք արդարության ձայնը խլացնող բազմաթիվ, եթե չասեմ հարյուրավոր, հազարավոր դեպքերի եւ մանիպուլյատիվ հնարքների։ Միգուցե գիտակցում ենք, թե դեռ անգիտակից ենք։ Գիտակցում ենք, թե ոչ, ես դիմում եմ ձեզ, սիրելի ժողովուրդ։ Մենք պարտավոր ենք գիտակցել, որովհետև այդ բոլորը եսի եւ եսասիրության, փրկչական կեղծ առաքելության կարգախոսների, արդարության եւ ճշմարտության միակողմանի մեկնությունների կիրառման դեպքերը սպառնում են ամենատարբեր անընդունելի գաղափարախոսությունների հողի տակ թաղել մեր ազգային ոգին։ Մի օր, եթե չխոսենք, եթե արդարությամբ չպայքարենք, եթե անընդհատ չհիշեցնենք իշխանություններին եւ մնացած բոլորին, որոնք հասարակական կյանքում դեր ունեն, մենք դառնալու ենք մեր ազգային ոգու եւ արժեքների հուղարկավորության մասնակիցները։ Սիրելիներ, լավ հիշեք, շատ լավ հիշեք, ոչ մի կառավարություն, ոչ մի բարեփոխում, ոչ մի ստորագրված թուղթ, ռազմաքաղաքական դաշինք, ոչինչ չի փրկելու մի ազգի, որի ոգին քնած է եւ մռափում է երազների ու անուրջների մեջ։ Ձեզանից շատերը եկել են ամենատարբեր պահանջներով, իղձերով։ Ձեզանից շատերը շարունակում են իրենց պայքարը մեր հասարակության մեջ արդարության եւ ճշմարտության վերականգնման համար։ Ձեզանից շատերը միգուցե դեռ վերապահ են։ Ձեզանից շատերն էլ կարող է արդեն հոգնել են, սպասում են ինչքան հնարավոր է շուտ վերականգնվի արդարությունը եւ ճշմարտությունը։ Կարող է հուսահատ եք, թերահավատ, որովհետեւ մենք առերեսվում ենք ամենատարբեր անարդարությունների, մարտահրավերների։ Ես խնդրում եմ ձեզ, իբրև ձեզանից մեկը, իբրև մարդ, որ ծառայում է եկեղեցուն եւ այդ միջոցով նախ եւ առաջ ձեզ բոլորիդ, խնդրում եմ ձեզ, մի հուսահատվեք եւ մի կորցրեք ձեր հաւատը առ այն, որ այդ բոլոր դժվարություններն անցնելու են։ Մի վհատվեք։ Մեզանից առաջ Մեզանից առաջ մեր հայրերն ու նախնիները իմաստնաբար հասկացել են դա, մեզանից հետո էլ դեռ սերունդներ ու սերունդներ դա կռահելու են եւ կիրառելու են կյանքում։ Հետևաբար մի վախեցեք եւ մի հուսահատվեք։ Չնայած բոլոր դժվարություններին, չնայած բանտարկված մեր եղբայրների եւ քույրերի դժվար կեցությանը, չնայած մեր կյանքում օրեցօր հետ գնացող բարոյական նորմերին, չնայած օրեցօր մոռացվող տղամարդկային ավանդական մեր սկզբունքներին, չնայած այդ բոլորին, ես աղոթում եմ։ Ես աղոթում եմ, որ մի օր Արարատի սրբազան լանջերին տարածված մեր հայրենիքի երկնակամարում կրկին հարատև ու անդադար ճախրի ազգային քրիստոնեական մեր ոգին։ Ես աղոթում եմ, որ մի օր մեր ազգային կյանքում դադարեն բաժանումները, նշանավոր սևերն ու սպիտակները դառնան եռագույն, եւ մենք մեր լեռների նման բարձր ու ցածր ձեռք ձեռքի տված ապրենք Աստծուց մեզ տրված տեսլականին ընդառաջ։ Քույրեր եւ եղբայրներ, նորից եմ ասում, մի վախեցեք նրանցից, որ մարմինն են սպանում, վախեցեք նրանցից, որ ձեր հոգին են սպանում։ Սա ես չեմ ասում, Տեր Հիսուս Քրիստոս է ասում, եւ մենք պարտավոր ենք մտածել այդպես։ Վառ պահեք ազգային ձեր ոգին եւ ազատություն բոլոր նրանց, ովքեր տքնում են եւ տղամարդու նման արժանավայել կերպով տանում մեր ազգային արժեքների համար այդ ծանր խաչը։ Աստված պահապան ամենքիս։